Բարև ձեզ։ Այսօր մեր հյուրն է ազգային ժողովի նախկին պատգամավոր ուժը հայրենաց կուսակցության նախագահ Տիգրան Արձականյանը։ Բարև ձեզ, պարոն Արձականյան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Պարոն Արձականյան, ձեր կինը հայտարարել էր, որ քաղաքապետի թեկնածություն է դնում Երևանի, այս պահի դրությամբ առաջադրում եք նրան, թե ոչ դեռ պարզ չէ։ Մենք ևս մի անգամ նորից պետք է հավաքվենք վարչության անդամներով ու նոր մտածենք հաստատ Նատալի Արձականյանը լինելու քաղաքապետի թեկնածուն, թե ոչ, որտեղ կան այնտեղ տարբեր իրավական հարցեր, պետք է ուշադիր լինենք, որ հետո խնդիր չառաջանա, եթե խանգարող հարցեր չկան, արձե, որ մենք իրենը ոնց ընտրել ենք, ինքը այնպես կգնա քաղաքապետի ընտրությունների։ Այս պահին ինչ-որ խանգարող հանգամանքներ կան, նաև ասում են քաղաքացիության այդ խնդիր կա, երբանից ունի։ Հենց տվել ենք մենք իրավաբաներին, հիմա նայում են, որտեղ մենք ամեն ինչ պետք է անենք օրենքով։ Եթե ժամանակին երկրի նախագահան երկու քաղաքապետ ենք ունեցել են երկու քաղաքացիություն, ինչ ձևի կատարվել է, ես չգիտեմ ոնց է այդպես տասվել, բայց մենք ուզում ենք ամեն ինչ լինի օրենքով, մենք եթե գնում ենք այսօր մեր կուսակցությունով ճիշտ քաղաքականության ուղիով, մենք պետք է խախտումներ չանենք, այլ օրինակներ ցույց տանք։ Երբանից ունի Նատալի Ռոտենբերգը Հայաստանի քաղաքացիություն։ Արդեն 2 տարի անցել է։ Նաև ինչ-որ դատական գործի այդ խնդիրներ կար, մենք տեղյակ ենք, որ իր նախկին ամուսինը ձեզ այսպես ասած հանգիստ չի թողնում, ինչ խնդիրներ են, ինչպես այս հարցը լուծվում առհասարակ, ինչ-որ դատական պրոցեսներ, որոնց Նատալի Ռոտենբերգը չի ներկայացել, նաև սենց բաներ են ասում, ինչ կասեք։ Ես չեմ խառվում այդ գործին, դա իմ գործը չի, չեմ էլ ուզում լսել, որտեվ իր նախկին կյանքը ինչ դատակրքիր չի։ Բայց այս դատական գործերից հետո նաև նա է պասիվացել այս մասով։ Դատական գործերը, ասեմ ձեզ, ամեն ինչ իրոք այդքան լուրջ է։ Չէ, այդտեղ լուրջ բան չկա, կարամ ասեմ, որտեղ այնտեղ փաստաբանները պահանջել են 11,000-ի տեղը 200,000, մարդիկ փորձում են, կստացվի, կստացվի, չստացվի, չստացվի։ Հիմա դատարանն էլ ասելա չէ ինչ 200,000, մաքսիմում ձեզ ասում են խոսքի 50,000։ 50,000-ը դա թեմա չի, կտանք փակեն դա, որովհետև այնտեղ էլ օրենքը ոնց որ մեր մոտ էլ է, նույն օրենքն է, եթե դատարան կանչում են չներկայացար, տալիս են իրանք արդեն ռոզիսկ, հա, ու հետախուզում, հա, նույնն է, դրա համար էլ այդ մարդիկ հրավերքը չեն տալու, վիզա չեն տալիս, ասում են ինչու համար չես ներկայացել, ոնց կարա գնա, որ դու քանի երկու անգամ դիմելա դես պանատուն, իրանք չեն հաստատել վիզան ու ասում է չես եկել ներկայացել դատարան։ Հիմա այս հարցի լուծումը ո՞ր փուլում է։ Այդ հարցի լուծումը շուտով փաստաբանները իրենց արդեն որոշումը դատարանի կներկայացնեն, կասեն, որ ամեն ինչ հույսով եմ լավ կլինի։ Իսկ Երևանը լքելու այսպես մտադրություններ ունեք, թե ոչ առասարակ։ Ո՞վ լքի Երևանը։ Առհասարակ դուք ընտանիքը։ Դες բան չկա։ Այսպես խոսակցությունները տտվում, որ խանութն է նաև փակվել, նաև այս պատճառաբանությամբ։ Ինչն է փակվել։ Ասում են խանութը փակվել է, երևի թե պատրաստվում է։ Խանութը փակվել է, որովհետև շեղում էր քաղաքական աշխատանքներին, շեղում էր տարբեր հանդիպումներ, հենց մոդայի աշխարհի մարդկանց հետ գալիս էին, խոսում էին առաջարկներ տարբեր ձևի բանակցություններից, շատ էր շեղում այսօրվա քաղաքականության մեջ մտնելու գոր աշխատանքները, որովհետև եթե զբաղվում ես արդեն մեղուղությամբ, արդեն կողքից ինքը, որովհետև ավելի ծանրաբեռված է գեղարվեստական մարմնամասնությունով, շատ լավ հաջողությունների են հասնում երեխեքը, շատ լավ սերունդ ունենք, շատ լավ երեխաներ ունենք, որ իսկապես իրանք ապագա հաստատ կդառնան օլիմպիադայի, աշխարհի, եվրոպայի չեմպիոններ։ Հա, զբաղվում է, շատ հոգի է տալիս դրա համար, իսկապես, որտեվ շուտվանից Հայաստանի դրոշը չէին բարձացրել, շատ շուտվանից, դաժե սովետական միության ժամանակ
Դες բաներ չի եղել, որ մենք մեր հայ աղջիկները հաղթող ճանաչվեն միջազգային մրցույթներում, որ մեր երկրագունը բարձրացնեն։ Այսինքն հիմա Նատալիա Ռոտենբերգը դրանով է ավելի շատ զբաղված։ Դրանով էլ է զբաղված, քաղաքականությունով էլ է զբաղված, իրեն ծրագրեր է գրում, պատրաստում, առաջարկում, մենք քննարկում ենք կուսակցության ժողովների հանդիպման շրջանակներում։